Հոկտեմբերի 13-ն է, հայ առաքելական եկեղեցին նշում է հայ ժողովրդի համար ամենանվիրական ու սիրված ազգային եկեղեցական տոներից մեկը, Սրբոց Թարգմանչաց տոնը։ Իսկ սա նշանակում է, որ Շուխոնց հրաշագործ ավետարանը ավանդույթի համաձայն դուրս է բերվում Մատենադարանի պահոցից և տարվում Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Ավանդույթն արդեն 5 տարվա պատմություն ունի։ Արագածոտնի թեմի հոգևորականները ուրախ-լեր շարականի երգեցողությամբ ավետարանը մեծ հանդիսավորությամբ բերեցին Օշական։ Ավետարանը դիմավորելու էին եկել բազմաթիվ հավատացյալներ։ Այսօր ուրախություն հավատացյալ հայ ժողովրդի Շուխոնց ավետարանը գործում է իր միջավայրում, այսինքն եկեղեցում, պատարագի ընթացքին, և հավատացյալները այսօր այլևս ոչ թե ապակու հետևից են կարողանում հաղորդակից դարձնել Շուխոնց ավետարանի և նրա զորությանը, այլ անմիջապես հպվելով, համբուրելով և խնդրելով։ Շուխոնց ավետարանը 1930-ականներին աշտարակի կարմրավոր եկեղեցուց տարվել է Մատենադարան և մինչ այժմ այնտեղ է պահվում։ Երբ փախեփախ մեր ազգը եղեռնի ժամանակ մազապուրց փախնում էր, նա ոչ թե ոսկին և արծաթներ տանում, այլ հենց ավետարանը։ Եվ իսկապես այսօր էլ մենք դրա վկան ենք, որ բազմաթիվ հավատացյալներ մոտենում են ավետարանին և իսկապես բժշկություն են ստանում։ Սուրբ թարգմանիչների տոնը նշվում է տարին 2 անգամ, առաջինը տոնվում է հունիսի վերջին կամ հուլիսի սկզբին, ի հիշատակ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի և Սահակ Պարթևի։ Մյուսը կապվում է Մաշտոցի թարգմանիչ աշակերտների հետ։ Նրանք հայ եկեղեցու լուսավոր վարդապետներն էին, իրենց խոսքով, գործով ու անձնական օրինակով ուսուցից շատերի համար։ Տոնին հատկապես հիշատակվում են Մեսրոպի, Եղիշեի, Մովսես Խորենացու, Դավիթ Անհաղթի, Գրիգոր Նարեկացու, Ներսես Շնորհալու անուններն, ովքեր թեև Մաշտոցի անմիջական աշակերտները չեն, սակայն իրենց թողած հոգևոր մեծ ժառանգության համար Սուրբ Թարգմանիչ են կոչվում, նաև Աստծո խոսքի թարգմանը լինելու համար։ Մաշտոցի ու նրա աշակերտների շնորհիվ հայազգն ունեցավ հարուստ հոգևոր ժառանգություն, ծիսական աստվածաբանական գրականություն։ Աստվածաշնչի թարգմանությանը հաջորդեցին եկեղեցու հայրերի բազմաբնույթ երկերի հայերեն թարգմանությունները։ Թարգմանիչներն իրենց գործունեությամբ նպաստեցին հայոց աշխարհում հոգևոր մշակութային զարթոնքին։ Դարերից եկող եկեղեցական այս տոնը վերածվում է համաժողովրդական տոնախմբության։ Թարգմանիչ վարդապետների նկատմամբ հավերժ երախտիքի արտահայտությունն է այն, որ Օշականում այդ օրը նույնիսկ կանգնելու տեղ չի լինում։ Մեսրոպ Մաշտոցի արձանի մոտ առաջին դասարանցիները երդման արարողության են մասնակցում, նրան նվիրված բանաստեղծություններ արտասանում։ Գրողների միության անդամներն էլ ավանդաբար մասնակցում են դպրատանն անցկացվող Կանթեղի ամենամյա գրական մրցանակաբաշխությանը։ Այսօրը նաև ժամանակակից հայ թարգմանիչների տոնն է, ովքեր օտարալեզու գրականությունը հայ ընթերցողին մայրենի լեզվով ներկայացնելու առաքելություն ունեն։ Ինչպես Մովսեսից տվեց Աստված տասնաբանյա պատվիրանները, այնպես և Մեսրոպ Մաշտոցին տրվեց գրերը, հայոց գրերը, և ինչու, որպիսի հայ ժողովուրդը կարողանա պահպանել իր ինքնությունը, իսկ ինքնությունը, ինչպես Աբովյանն է ասում, չի պահպանվում այլ կերպ, քան միայն լեզվով և հավատով։ Այս երկուսն էր միասին մեր քրիստոնեությունը և մեր լեզուն, որ մեզ առաքյալ դարձրեցին ամբողջ աշխարհի մեջ։ Մի փոքր ազգ, որ վկայում էր քրիստոնեության մասին համայն հեթանոս աշխարհին իր լեզվով և իր հավատքով։ Շատ գովելի է, որ մեր եկեղեցին և գրողների միությունը այս տոնին այսպիսի մեծ հանդիսություն են հաղորդել, որովհետև սա մեր գրական ակունքներից ամենակարևորն է։ Առաջին թարգմանիչները կտակարանի թարգմանիչներն են եղել, փաստորեն նրանք նաև գրողներ են, առաջին գրողներն են։ Եվ ամեն տարի այստեղ գալով մենք կարծես մի նոր լիցք ենք ստանում։ Գրողների միության նախագահ Լևոն Անանյանի համար օրը կրկնակի տոնական էր։ Նրա ծննդյան կապակցությամբ Արագածոտնի թեմի առաջնորդը Երուսաղեմից բերված մանրանկար նվիրեց։ Հանձնախումբը մրցանակներ հանձնեց 3 ժամանակակից թարգմանիչների։ Հրանտ Մաթևոսյանի մի շարք ստեղծագործությունների սա էթնովայի տաղերի վրացերեն թարգմանության համար մրցանակի արժանացավ Զեզվա Մեդուլաշվիլին։ Կանթեղ մրցանակի արժանացան նաև Գագիկ Դավթյանը հայ գրականությունը վրացերեն թարգմանելու համար և ֆրանսահայ թարգմանչուհի Եղիսաբեթ Մուրադյանը ֆրանսերեն թարգմանելու համար։ Եկեղեցու բակում ժողովրդական երկու պարեր, իսկ հավատացյալների հոսքը եկեղեցի չէր դադարում ժամեր շարունակ։ Շուխոնց հրաշագործ ավետարանի օրհնությունը ստանալու հնարավորություն ունեցան բոլորը։